Բարևներ, սիրելիներս, ինչպես է գրեք մեքենաբանություններում ձեր որպիսությունը։ Ես էլ, քանի ես արևի շողերը կա, որոշեցի, որ սկսեմ հերթական վլոգը, քանի որ աշնանա ձմռանը իմ մոտ շատ դժվարությամբ է տրվում ինչ-որ մի բան նկարելը, քանի որ չեմ ունենում ընդհանրապես տրամադրություն, այլ ուղղակի ուզում ընտանիքիս հետ ժամանակ անցկացնել, բայց այնուամենայնիվ հասկանում եմ, որ եթե ես սկսել եմ վլոգներ նկարելը, ու մարդիկ, այսպես ասած, ունեն արդեն կախվածություն ու սպասում են, այնպես որ ինձ պարտավոր եմ արդեն զգում շարունակելու այս ամենը, չէ՞ ու եղանակին ուշադրություն այլևս չեմ դարձնում։ Չէ՞, այսօր շատ լավ եղանակ է, բայց ինչպես միշտ էլի եմ ասել, մեզ մոտ խոնավա ու անձրևները շատ, հետևաբար ազդում է ինձ վրա։ Այսօր այն օրերից է, երբ որ ամուսինս աշխատանքի է ու խանութ գնալը մնում է ինձ վրա, գնում եմ մոտակա Lidl-ը, շատ բան չեմ վերցնի, քանի որ ոտքով եմ գնում գալի ու տանել է դժվար է, այսպեսի թղթից տոպրակներ եմ վերցրել, երեխաներն էլ հենց նոր տարա դպրոց, իրանց տողեցի դպրոցում ու միանգամից գնում եմ խանութ, սիրելիներս։ Այդպես, հա, մեկ էլ ուզում էի շատ չափից դուրս մեծ շնորհակալություններս հայտնել ձեզ Լեայ Ծնեդյան վլոգում հնչեցրած շնորհավորանքների համար, բոլորինդ հատ-առ-հատ կարդացել եմ, պատասխանել եմ, ջերմացել եմ, ուրախացել եմ, մի խոսքով շնորհակալ եմ, որ դուք կայք, ես երբեք այդ քանակի շնորհավորանքներ ստացած չկայի, այնպես որ ուզում ասեմ, ապրեք, որ դուք կաք, ապրեք, որ բացի դիտելուց նաև ակտիվ եք մեկնաբանություններում։ Հիմա գնանք Lidl, չգիտեմ կնկարեմ, չեմ նկարի, ամեն դեպքում իր մշտական խանութն է, այդպես ինչ-որ ցուցադրելու բան չկա։ Այդպես գնամ գամ, խմոր եմ արել պիցայի համար, միասին պիցա կպատրաստենք։ Հիշում եք, չէ՞, ասում են, ինչ-որ մի բան են սարքում, տեսեք, արդեն ուր են հասել, շատ մեծ աշխատանք արդեն արել են, տեսնենք վերջում ինչ են սարքելու։ Շեցի, որ ամեն դեպքում մտնեմ մի հատ ակցիոն նոր Lidl, Էվայի տան հողաթափերը փոքվել էր, ու այս պահին ամուսնուս ամեն օր աշխատանքի ուշ է գալիս, ուրիշ խանութ գնալու հնարավորություն չունեմ, ստիպված եմ ակցիոնից ինչ-որ մի բան վերցնել, որակապես չգիտեմ ինչպիսինը կլինի, առաջին անգամ եմ այստեղից գնելու, բայց կարծում եմ կգտնեմ ինչ-որ մի բան, մտնեմ դա շուտ վերցնեմ, տեսնեմ կլինի, չլինի, նոր շարժվեմ դեպի Lidl. Այս ժելերից հոգնել ենք արդեն, ինչպես տեսնում եք, եվ մեզ մոտ արդեն Հալոյինը։ Այսինքն շտապ եկա, որ մոռացա սայլակ վերցնեմ, թե պետք չի, լավ վերցնենք։ Այսպես դնեմ։ Գնացինք։ Այստեղ անկասած չգիտեմ ինչ բաշինա, ինչ ասես կա խառը։ Հատևային սոսինց վերցնեմ, քանի որ մեկ-մեկ այդպես տանը ինչ-որ բաներ ենք սարքում, մանկական խաղեր ենք խաղում ու սոսինց չի լինում։ Նա մի բան ընտրեմ, այս թղթերից վերցնեմ, յուղաթղթերից, փնտրում եմ կտորներովը, ահա այսպես, մեկ էլ ես չկտրեմ էլ, ես շտացնում եմ գործս։
հողաթափեր չէ, բայց այդպես տաք գուլպաներ կվերցրեցի երեխաներին ծմրանը հագնելու համար, եւ մի հատ էլ ինձ վերցրեցի։ Տանը ցույց կտամ մի խոսքով, հիմա հասնում դեպի Lidl արդեն, մտնեմ Lidl, վերջացնեմ գնումներս, տանը կհանդիպենք։ Այն սիրելիներս, ես արդեն տան եմ, հիմա ցուցադրեմ Էվայի ու Լեայի հողաթափերը ու առհասարակ հենց գնումները։ Մեկ վարկյան տոպրակներ եմ քայեմ։ Ուրեմն աղջիկների համար գնեցի այսպիսի շատ սիրուն գուլպաներ, յունիկորնով հաստատ գիտեմ, որ շատ են հավանելու։ Նույնը Լեայի համար, միանման հակրին տակտակի աղջիկները։ Ինձ վերցրեցի այսպիսի հողաթափեր, չգիտեմ որակ ինչպիսին կլինի, ես խանութից առաջին անգամ եմ օգտվում, տեսնենք։ Հետո վերցրեցի սանտավիկ, չգիտեմ հայերեն տարբերակ ինչպես կլինի, հատակը լվանելու համար այսպիսի միջոց, շատ լավն է սարվակսը, միշտ դրանք եմ վերցնում, կամաները լվանալու համար նախատեսված հեղուկ և հյուղաթուղթ։ Միականից վերցնում կտրատապը, քանի որ կա նաև խանութները, հենց ամբողջ այսպես ռուլոնա ու դու այդպես ինչքան պետք է քեզ կտրում ես, բայց հենց այս կտրատվածները իմ թավայի չափով է ջեռուցի, այնպես որ դա է միշտ վերցնում։ Հետո գալիս է արդեն Lidl-ի գնումները, որ շատ սովորական գնումները, ասացի որ արդեն անհրաժեշտություն կար խանութ դրան, քանի որ աղս էր վերջացել ու ամուսինս, քանի որ աշխատանքի էր, այդպես ոտքով շուշուտ գնացի եկա։ Վերցրել եմ ըմպելի յոգուրտ, վերցրել եմ նաև գետնանուշի կարակ, մեկ-մեկ այդպես առավոտյան նախաճաշ պատրաստելու համար, երեխաներին այսպեսի պոնական կոնֆետներ, այսպես ամենասիրելի կոնֆետներն է, այսպես փայտիկի ձեռ շոկոլադներ են, վերցրել եմ խոնավանդերոցի երեխաների համար, վերցրել եմ խմորիչ, վերցրել եմ բուսայով, ահ, շատ սովորական տան գնումներ, հա, որը որ անում ենք բոլորս, եւ իհարկե մածուն, հենց տունը մածունը վերջանում է, վերջես փոցել իմանամ ամբողջ սառնանը դատարկ է, եթե տանը մածուն չկա։ Եվ այսպիսի անուշ բույր հաղորդող հեղուկ եմ վերցրել արդեն հագուստների համար։ Այդպես իրենց, ես էլ իմ գնումները, իրականում շատ թեթև գնումներ էի իրում, բայց ինձանից մոտ ժամ ու կես խլեց, այնպես որ շուտ սրանք տեղավորեն, պիցան պատրաստեն, դնենք ջեռոց, միջև հետ երևի երեխաներին արդեն կբերեմ այդ ընթացքում։ Իսկ ուշակ եք ես ինչ եմ պատրաստում, այո, այո, եթե ես գնել եմ մածում, ուրեմն այն առնվազն 1 ժամ հետո վերածվում է սպասի։
Ուրեմն հիմա պատրաստում եմ շատ համեղ աղցան եւ ցանկացա միևնույն ժամանակ ձեզ հետ կիսվել այս բաղադրատոմսով։ Ուրեմն կտրատում ենք ընկույզ, ավելացնում ենք սև հատիկ լոբի։ Այստեղ ավելացավ նաեւ հավի բսկտված կրծքամիս եւ արդեն մնաց միայն հավելել մեր աղցանը սև պղպեղով, աղով, մայոնեզ թթված սերով եւ կավելացնել մի փոքր կանաչի։ Ահա եւ վերջ, սիրելիներս, իմ իմպրովիզ աղցանը պատրաստ է տանը եղած մթերքներով, ուղղակի արագ աղցան պատրաստելու համար կարծում եմ իդեալական տարբերական։ Շատ համեղ է բուրումի դեպ, այնպես որ դուք էլ փորձեք, պատրաստեք եւ կիսվեք ձեր կարծիքներով, հավանեցիք թե ոչ։ Հիմա ես ատեղափոխեմ սառնարան, թող սառի մի լավ, մինչեւ ընթրիքի ժամը գա։ Այդպես սիրելիներս,